ինքը սիրեց առանց սագարգելու իր որդին դվավ որպեսի քեզ փրկեց ինչ հիվանդություն ունի անոր թեմ բժշկություն պիտի վայելեք դիտեսնես այդ թշնամությունը ինչ եղած սպաննված ինչ անկորձություն եւ ցանկի դժվար պայման կանոնց դեմ երբ պիտի գտնենք եւ քեզի ինքը ցանկ կենտանություն պիտի դա ասիկա իր papakն է Այսօր մենք խոսենք Մատթեոս 16-րդ գլուխեն 13-ին մինչև 20-րդ համարները Հիսուս գագնգալ էր որ հետևորդները, ավադացիալները, աշակերտները եւ արաքյալները լավ ճանչնային զինք։ Չեր գնար երևակայել որ այս մարդիկը իրեն միայն հետևին, չեր գնար ուրախանալ անոնց իրեն հետևելովը չեր գնար ուրախանալ իր չորսկոմ մեծ ստիվով մարդիկ ըլալը աղմուկ հանելնին իրեն հրմշտգելնին չգար փոմը որ պիտի կոհացներ Հիսուսին բացի մարդոց ճանչնալեն թե ով է ինք ինչու եկած է ինչ կնե երկրի վրա լավ գիտեր թե այդ մեգարևոր է Հիսուս Փիլիպոսի Գեսարիայի գողմերի երթալով իր աշակերտներուն հարցուց ուսավ Մարդիկ ով գսեն, թե ես եմ ես որդին մարդու, անոնքսին ոմանք գսեն, թե Հովաննես մգրդիչն ես, ուրիշներ Եղիան, ուրիշներ ալ Երեմյան կամ Մարկարեներեն մեկը, այսինքն մեկը չգրծավ գիտնալ, որ այս Մեսիային նմանող մարդը Խոստացված փրկիչին բոլոր խոստացված փրկիչի մասին դրված բոլոր խոստումները այս մարդուն վրա երևնալով հանդերձ այս մարդը ով է մեկը չհասկացա մեկը սա Հովաննեսն է մեկը սա Մարկարեն է մեկը սա այս է մոդեն բայց ուղղակի մեկը չգրծավ հայտնել Հիսուսին այն ինչ որ պետք է որ հայտնեին եւ ասիկա գահավադամ կոնե ես լայինը պետք է մազերս պետեի հոն Բավականս կացնեի որ ես լուրջ հարցի մեջ եմ։ Չեմ քեր Հիսուս ինչ հրավ, ինք ավելի խոհեմ էր, ավելի գիտագից էր, անոր համար ինք դարձավ ամենամոդիկներուն հարցուց։ Հաբա թուք ինձի համար ով գսեք թե եմ, ինչու, որովհետև հերու եղողները դերևս խոր բաները չեն գիտեր, բայց մոդ եղողները ամեն վարգյան գլսեին Հիսուսեն, Հիսուս կնստեր անոնց խորհուրդները կպատմեր, քաղնիկները կխոսեր, ամեն ծրագիր կփանար եւ պետքը կսորվեցներ։ Իր աշակերտներուն դառնալով այս մեկը ասավ. Սիմոն Պետրոս պատասխան տվավ ու ասավ. «Թուն ես Քրիստոսը, գենթանի Աստծո որդին»։ «Թուն ես Քրիստոսը, գենթանի Աստծո որդին»։ Հոս կարծեմ Հիսուս երկար շունչ արավ։ Եվ ասավ անոր. Երանի քեզի, Սիմոն Հովնանի որդի, Վասնզի մարմինը եւ արյունը քեզի չհայտնեցին ասիգա, հաբա իմ հայրս, որ երգինքն է։ Լավ մտի գնենք, ուրեմն հայրը, որ երգինքն է, իր մտքին մեջ ունի փաներ եւ գուզե այդ փաները հայտնել Հիսուսին յետևեն քալողներուն։ Քանի որ Հիսուսին յետևեն գալ է, եւ հիմա Աստված գուզե հայրը գուզե քեզի հայտնել այդ փաները, որ իր մտքին մեջն է։ Դուն այս օրինագին համացայն գրնաս անոնք առնել հորմեն եւ Հիսուսի փարերով Երանի գոչվիլ կամ Մույսերում ես, թեև դուն Հիսուսը դեր եւ փրկիչ կճանչնաս, բայց քո իրական հոգեոր պատասխանդ, հլա Հովաննեսին կնմանի, Մարկարեին կնմանի, ասինչին կնմանի կամ այնինչին կնմանի, որ շատ օգուտ չներ, որտեղ միան Հիսուսին անունով է, որ թևերը կփախչին։ Միան Հիսուսին անունն է, որ ամենաբարձր անունն է։ Եթե քո մեջդ Հիսուսի անունը ջանցված չէ, որ անունը միտքի մեջ գիտնալու այդ գապ չունի։ Լավ գուզեմ հստակ գիտնակ ասիգա։ Եբրայերենով անուն ասել է Շեմ։ Եբրայերենով Շեմ նշանակություն ունի եւ գխոսի հատկության մասին, նգարակիրի մասին
Երբ գխոսինք եւ գսենք Հիսուսի անունը, մենք ասել չենք ուզեր միան անուն մ, ինչպես Քևորք, ինչպես Սակո, ինչպես Գարո, ինչպես եւ այլն։ Մենք գխոսինք անոր հատկության մասին, անոր նկարակիրին մասին, մենք ընդհանրապես գխոսինք անոր ինքնության վերաբերող բաներում մասին։ Ուրեմն երբ գսենք Հիսուսի անունը ճանչնալ, անունը քիտնալ չէ, անունը ճանչնալ է։ Ներքնաբես անոր նկարակիրը, հատկությունները եւ անոր ապրելացեվը, ցանկի սկզբունքները ճանչնալ է։ Եվ որ ես եւ Տուն Հիսուսը այդպես կճանչնանք, այն ադեն է, որ Հիսուսի անունը ամեն բանը վեր իր հրաշքնելու կսկսի։ Շատ կարևոր է եկեղեցիի մեջ Հիսուսին անունը քիտնալը, փոխենք Հիսուսի անունը ճանչնալու հետ։ Վերցնենք անունը գիտնալը, նույնիսկ կուզենը մեր միտքին մեջ թող չլայլևս իր անունը գիտնալը, մեր սիրտը մեզի թող արթնցնե ճիշտ բետքին եւ ժամանակին արդահայտվելը, հայտնելը, խոսիլը։ Շատ ավելի կարևոր է ճանչնալ փարը, գինոսկո փարն է, որը ասել է զգալ։ Երբ գսես Հիսուսին անունը կճանչնամ, Բիլի դարբերի Հիսուսին անունը գիտեմեն։ Գիտեմը հոսե, ճանչնալը ինչ է, զգալ է։ Արիտովը, երբ Հիսուսը աշակերտներուն հետ էր Գեցեմանի բարդեզի մեջ, վերջին ընթրիքեն ետք, եւ լեկյոն մի եկավ բահակներով, պարիսեցիներով, կահանաներով լեցուն, եւ երբ եկան հարցին ով է Հիսուս Նազովրեցին, Հիսուս կեցավ, ասավ ես եմ։ Երբ Հիսուս իր անունը, իր աստվածությունը, իր ինքնությունը հայտնեց, հոն իր ներկայությունը ողջ մարդոց ազգացումներուն վրա, մարդոց մարմիններուն վրա մեծ ազդեցություն բերավ, բոլորը յետև կացին եւ կեդինին գան։ Իրենց գլուխին մեջ Հիսուսին անունը գիտնալը քեդինչեր ինացներ իրենց։ Ասոնք ինգան, որովհետև Հիսուսին անունը իրենց ըզգալի եղավ։ Հիսուսոս հայտնեց, որ իր անունը մարդոց ցանկի մեջ ընելիք ունի։ Անոր համար իր անունը բոլոր անուններեն վեր է։ Քիդություն ունենալ է, ցերկ բերել է, որոշել, ճանչնալ, ասել է նաև որոշել։ Դու շատ մը դեղեր որոշում մի դառնես։ Բաներ, որ Հիսուսով պիտի ընդունիս, վստահելալ, հասկանալ եւ ճանոթանալ։ Երբ մենք որոշել բարի մասին կխոսենք, ամիջապես ասոնք մեր մտքերեն ներս պիտի ունենան։ Նաեւ ճանչնալ Աստծո եւ Քրիստոսի խորհուրդները եւ ամեն բան, որ անոնց մե հարաճ կա։ Երբ մենք կսենք ճանչնանք, կարեւոր է ճանչնանք Աստծո եւ Քրիստոսի խորհուրդը եւ ամեն ինչ, որ իրենց մե հարաճ կա։ Ամեն ինչ, որ Աստուծո մեկու կա, ճանչնալ պետք է։ Քեզի լավ բան ասեմ, գրնա շատ լավ գիտություն ունենալ, բայց չես գրնար քու ունեցած գիտությամբ, եթե նույնիսկ ամբողջ կյանքդ քիրքեր գարտաս, թեև քիրք գարտալը կարևոր է, գիտություն ունենալը կարևոր է, բայց եթե ամբողջ կյանքդ քիրք գարտաս, չես գրնար պետք եղածը ճիշտ ժամանակին բավարար չափով ճանցածը լալ, որովհետև ճանչնալը Աստծո ունեցածները, Աստծո խորհուրդները ճանչնալ է քու անցիդ մեջ, քու հոգիդ մեջ, եւ անիկա քեզի համար շատ կարեւոր է։ Քանի օքի հասկացավ դարբերությունը, ճանչնալ Աստծո փնույթ նու գամքը հրյաներուն եւ հեթանոսներուն դեսագեդեն, դեսագեդին փոխարեն։ Հետանոսական եւ հրյական ատ սկսպունքներու ճանչնալու սկսպունքեն դեսագեն դարբեր։ Ճանչնալ Աստծո փնույթը եւ գամքը յուրաքանչյուր հարցի մեջ, յուրաքանչյուր հարցի մեջ ճանչնալ իր փնույթը, ինքը ինչ կներգայացնի այդ հարցի մեջ, ինչպես կհանգչի այդ հարցի մեջ եւ իր գամքը ինչ է։ Ճանչնալ անոր սերը, որ ցույց տվավ զողությամբ։
ճանչնալ Հիսուսի սերը, որ ցույց տվավ զողությամբ։ Եթե գարտաս այբ Հովանու 3:16 կխոսի, թե Աստված իր մեծ սերը ցույց տվավ որդին խաչին վրա սպանելով մեր փոխարեն։ Անիգա իր մեծ սերը ցույց տվավ, եւ եթե ես եւ Թուն գսենք գճանչնանք, պետք է մեր առօրյայի մեջ խաչին վրա Հիսուսին գադարածը միշտ հիշենք։ Մեր առօրյա կյանքի ընթացքին պայմաններու երբ հանդիպինք, դժվարություններու երբ հանդիպինք, կյանքի արգելքներ կան, հովերը ջնշեն մեր վրան, մենք պետք է միշտ Հիսուսին սերը մեր սրդի մեջ զանգակի պես լսենք։ Ինչու լսենք? Որովհետև խաչին վրա գադարվածը եւ խաչին վրա իրականացածը քո կյանքիդ մեջ պիտի գադարվի, քո կյանքիդ մեջ պիտի հրաշակորձե այդ բահուն, երբ դու գլսես իր ըրածը եւ գճանչնաս իր սերը։ Քո ճանչնալը թուրմն է, քո ճանչնալը թուրմն է, որ իր գադարածը քո մեջդ կբերե։ Երբ դու գճանչնաս իր մեծ սերը, գարժեվորես իր մեծ սերը, թուրմն է, որ իր հրաշակորձությունը քո մեջդ կբերե։ Հետևորդները ճիշտ չէին ճանցած Հիսուսը, անոր համար երկինքեն խոնարհող փրկիչը, որ 30 տարի մարդոց միջև ապրել է, իդ արակելությունը հանցնարավ, եւ այդ միջոցին երբ Հետերնին էր հրաշքներ գադարած էր իր չարչարվելուն, մեռնելուն, երրորդ օրը հարություն առնելու մասին արդեն մի քանի առիթներով ալ խոսած էր եւ բարձած էր, ու մարդիկ սկսած էին ասել, «Գարձես Աստված իր ժողովրդին այցելության եկած է»։ Հիսուսի առաքելության համար այդպես սկսեին. «Ադով հանդերձ դակավին չգրցան զինք ճանչնալ»։ Եվ Հիսուս պետք է սկալով է, որ իրենց հարցուցը։ 16-րդ համարի մեջ կդեսնենք Սիմոն Պետրոս պատասխան տվավ, ասավ, «Տունես Քրիստոսը»։ Գենտանի Աստծո որդին մենք կտեսնենք Պետրոս ջանցավ, թե Հիսուս Քրիստոսն է։ Ինչպես ջանցավ? Այդ մարդոց մեջ դարբեր ծնունդ ուներսելով, ոչ, իր նվիրումը, իր նվիրումի զգացումները, իր նվիրումը մարմինին մեջ աջատ ծևը ագան չփացավ, որ Աստծո միտքին մեծ եղած բաները գարենա ընդունիլ, առնել եւ հասկանալ։ Եվ ինքը ադով է, որ հորը նպատակը, հորը սելիկը, խորուրդը գրծավ առնել։ Եվ իր վարձադրությունը կտեսնենք 17-րդ համարի մեջ, Հիսուս Սավանոր, «Երանի քեզի, Սիմոն Հովնանի որդի, Վասնզի Մարմինի եւ Արյունը քեզի չհայտնեցին, ասիկա հապա իմ հայրս, որ երկինքն է»։ Ես քեզի գսեմ, թե Տուն Պետրոս ես, ու այս վեմին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, եւ թժողքին դռները անոր պիտի չհաղթեն»։ Վարձադրություն, հոր գամեցածը լսելուն պատճառով ինքը ինչ կոչվեցավ? Վեմ, քար։ Ինքը կոչվեցավ քար, հոր գամեցածը լսելուն համար։ Հայրը որդին ղրգեց երկինքեն, որդին աշխարհ եկավ, առաքելությունը հանցնարավ, խաչին վրա մերավ, հարություն արավ, քերակույն զորության աջ կողմը նստեցավ, Սուրբ Հոգին եկավ հավատացողներուն կյանքերը շինելու Քրիստոսի պատկերով։ Երբ այսօր մենք այս ճշմարտությունը գճանչնանք, մենք անմիջապես քար գլանք։ Մենք բոլորս ալ Հիսուսին այվածկով իր վեմին վրա, իր գադարած փրկակորձության վեմին վրա թրվելիք պատրաստ հարմար քար գլանք։ Աստծո թակավորությունը շինելու հարմար քարը, ինչպես ամեն շենք շինելու համար հարմար քար գա, չափը գա, լայնքը գա, հաստությունը գա, Աստծո թակավորությունը շինելու ամենահարմար քարը այն քարն է, այն չափն է, որ գիտե, որ Հիսուսը Քրիստոսն է, Աստուծո որդին է, եկած է մարդիկը փրկելու, սատանային քլուխը ճախճախելու, ամեն դժվարություն, հիվանդություն վերցնելու եւ հաղթությունը երկրի վրա ամեն դեղ լույսի պես տարածելու։ Ամենահարմար քարը,
Աստծո թակավորությունը շինելու համար այդ թավանությունը, վգայությունն է, որ Հիսուսը Քրիստոսն է։ Եվ Հիսուս ասավ Պետրոսին. Թուն Պետրոսես, այսինքն թուն ինչ ես, քար ես։ Պետրոս քար գոչվեցավ։ Վեմին վրա, Պետրա վեմին վրա զետեղվելու համար։ Պետրոս քար գոչվեցավ, որպեսի վեմին վրա, այսինքն Պետրային վրա գառուցվի, ստանալու համար զորությունը, որում պիտի չախտեն թժողքի զորությունները։ Անոր դիմաց պիտի չպացվին թժողքի թռները։ Ուրեմն յուրականչյուր անձ, որ իրավես ներքնավես պիտի ճանչնա Հիսուսին, ինքնությունը և գործը, պիտի նկատե, որ ինքը ունի զորությունը, որուն դիմաց թժողքին թռները պիտի չպացվին, հիվանդության թռները պիտի չպացվին, գյանքի դժվարությունները, որ թշնամի են, գուկան պիտի չգարենան իր գյանքին դիմաց բացվին։ Պետրոս, այսինքն Պետրոս, կնշանակե քար կամ խիճ։ Առաջին բառը քար կամ խիճ մն է, իսկ վեմ, այսինքն Պետրա, կնշանակե ժայր, ժայրոտ քեդին, մեծ ժայր։ Եվ Հիսուս կսեր, «Քու թավանությունովդ թունի մեծ ժայրիս վեմիս վրան Աստծո թակավորությունը շինելու հարմար քար եղար»։ Այս մարդկով ինին սե Հիսուսը Քրիստոսն է։ Եվ Քովինը թող իրեն պատասխանե, «Թուն Պետրոս եղար հիմա»։ Հիսուսի վեմին վրա հարմար քար եղար թուն։ Հալելույա։ Եվ եթե թուն Հիսուսի անունը այս ձևով ճանչնաս, ճանչնաս, ոս գիտնաս, հիմա ես քեզի գիտություն կուտամ, թուն սիրդիտ մեջ պիտի ճանչնաս, երբ որ այդ մեկը աղոտքով, ձոմով, գարտալով, խոգալով սիրդիտ մեջ կճանչնաս, թժողքին թռները քեզի պիտի չախտեն։ Երբ թժողքը հիվանդությունով իր թռները պիտի բանա, թուն Հիսուսի անունով կկոչես։ Երբ թժողքը իր թռները անկորձությամբ մը պիտի բանա, թուն Հիսուսի անունով պիտի կոչես։ Թուն պիտի նկատես, որ թշնամին քեզի դեմ կպատերազմի, բայց թշնամին պիտի չհաղթե, պիտի չհաջողի, թուն պիտի գարենաս այդ թռները կոչել։ Պիտի չհամարձակի քու թեմդ գնալ։ Անգետ կգարտանք 19-րդ համար, երկինքի տակավորության փանալիները քեզի պիտի տամ, եւ ինչ որ երկրի վրա կապես, երկինքի մեջ կապված պիտի լա, ու ինչ որ երկրի վրա արձակես, երկինքի մեջ արձակված պիտի լա։ Ապա աշակերտներուն պատվիրեց, որ մարդու չսեն, թե ինք Քրիստոսն է։ Ինչու՞, որովհետեւ երբ մարդիկ գիտնան, Եդևեն միդերտան, կարևոր չէ ինչ ճանցած ենք մենք, ասին որ Քրիստոսն է, ասիկա մենք ալ կփնդրեինք արդեն, պետք ունինք իրեն։ Հիսուս չէր ուզեր մարդիկ իր եդևեն երտան, որովհետև ինքը իրենց ուզած գուտա։ Հիսուս կուզեր մարդիկ իր եդևեն երտան, ճանչնալով որով է ինքը։ Հանորամար սա մեգումիս եք, թող մարդիկ Աստծո գծած ճամփով ճանչնան, թող հայրը իրենց հայտնե ես ով եմ, հայրը հայտնե իրենց ինչ է ճշմարդությունը։ Երբ կգարտանք մենք Աստվածաշունչի մեջ եւ կտեսնենք գաբել, կտեսնենք նաեւ արցագել, գաբե ինչ իդ գաբե, շատ կարեւոր է որ մենք նկատի առնենք։ Ես քեզի գսեմ, թե թուն Պետրոս ես, ու այս վեմին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, եւ թժողքին թռները անոր պիտի չախտեն։ Երկինքի տակավորության փանալիները քեզի պիտի տամ։ Քանի ու քի գիշե
երբ ինքը դանը մեջ հորմեն կամ մորմեն առաջին անգամ լալով դունին փանալին արավ եւ ինքը առանցին դունեն դուրս վիդելլ եւ երբ դունը կա փանալին տնելով պիտի փանաթուրը կանոքի ունի այս փորձառությունը կանոքի այսպես փորձառություն չի ունեցած ծնածորեն փանալին կրբանն է կանոքի այսօր դունին փանալին ունի իր հետը կանոքի չունի մեկ երկու Կանոքի ունի բանալին հետը Կանոքի ունի հիմա եւ առաջ չուներ Չի չեմ շվարցներ գոր Կանոքի հիմա ունի որ անցյալին մզնի գեղազադենը չուներ Օքեյ Կանի որ առաջին անգամ որ արծուցի ով չուներ եւ ունեցավ գեսը բարձացուց Ես ալ չհամոզվեցա երավունքս է Panalinere kezi bidi damgese. Tun azat mart egar Petros. Kovini dese tun azat mart egar Petros. Panalin serke de vorove de Hisus'u ke tavanis. Nert naves jantsades. Te jorkin ternere chen gnar patsvil timatsa tunge kotsesat ternere. Tun panaliun istirket, takavurutyan, iravunk nere, xorurt nere, gernas hırçagel, yergrivera. Tun iravunk unis, paner selu, arakelutyunet, canchnalut hamar, yevin çortun hırçages, yergin kime çadiga bidin tun vi. Մեծ տուն փանալի ունի երկինք մտնելու քո խոսքդ իրավունք ունի երկինքի տակավորության սահմանները ներս վավերացվելու որովհետև տուն Հիսուսը տավանող մարդ է քեզ իշխանություն դրվեցավ կովինիսը քեզ իշխանություն դրվեցավ քո խոսքդ երկինքի տակավորությանը ներս հայտարարվելու եւ հաստատվելու վավերացվելու իրավունք ունի Երևակայ այդուն իշխանությունը ունենաս այսօր մեգը նախակային կով գրգելու Ինչ կնես գրգես կամ չես գրգեր Իրավունք ունիս եթե մեգը քեզ մե թուղթ առնե քեզ մե խոսք մարնե password մարնե եւ երթա հոն խոսի եւ ջանցի որ քեզ մե հետուն գրնաս Մեգը նախակային կողմը ցնել։ Տուն գնես այդ մեգը ոչ թե չսներ։ Կանոքի գնե։ Կանոքի չներ։ Այ մարդ գնե։ Աստված քեզ իր տակավորությանը ներս խոսքդ ընդունելու գործի վերաձելու արդոնությունը վերև որովհետև Տուն Հիսուսը գիտես։ Եվ Սատանան այս իշխանության դիմաց եկել է դուր բերի փանա։ Հիվանդության դուր։ Եվ Տուն գիտես որ Հիսուսի տակավորությունը ավելի զորավոր է, քան Սատանային իշխանությունն տակավորությունը ինչ է քո գործը։ Կանոքի չղայնացած ասկի առաջ Այն մարդ գիտե ինչ միտնե չէ Ասել է թե այս մագարտակին եւ այս հանքերվամի մեջ դրդունչ ինչ է Զերո է Իմ լեզյովս Ընդունելի չէ Այս հանքերվանին զորությունդ արդահայտելու զորությունդ հրճագելու ժամանակն է Տուն բիդին այսօր ինչու չեմ արդահայտեր ես ինչու չեմ խոսիր Տուն մեկի հայտարարես որովհետև քեզի դրվեր է փանալին Հիմա արկել չէ որ կաս պաստրեն խնդրես որ քեզի աղոթե Սեբուեն խնդրես որ քեզի աղոթե Մարիայեն խնդրես որ քեզի համար աղոթե Բայց լավ իդլա որ պաստրը Սեբուն Մարիան քեզի սեն նա տունալ քու իշխանությունը դործածեցիր ոչ թե իմ փանալիս պիտ կործածես միշտ Գիտես որ տունալ փանալի ունիս Շադերը իրենց փանալին բախնալով որ ոսկի ջուր է եւ ոսկե ջուրին դագը գրնա աստված խապածը լալ աժանին այսելով երկաթին վրա արեր է չեն կործածեր շխտանը քնած են միշտ գախած են եւ գու կամ պաստրին փանալին գառնեն կործածելու պաստրին փանալին լավ է չի ժանկոդիր Տուն բանալի կործածած ես տեսնելու համար որ Հիսուսին քեզի դվազնալ չի ժանկոդիր
Այմարդ իր բանալին պետք է կործած է։ Մեկ անգամ փորձեցի գարձրեր քիչմը։ Դուն փնավ դուն ին բանալին փորձած ադենտ երբ օր մը գախվի ագրան թուրսը բարգեցար։ Ոչ։ Բանալի մեջը գդրեցի իր տելեֆոններ իր դակնու վրա իր թաղը։ Ես գիշեմ քանի անգամ բադեն ելած եմ բալկոնեն դուն մտած եմ։ Քանի օքի ըրաձ այդպես։ Ինչի՞ս էլ է դուրս մնալ։ Այնադեն սելյուլեր ալ չգար, որ հերացայնն ես մեկը կա քեզի վերցնե, դանի, գիտնաս մաման ուր է, բաբան ուր է, քույրիկ ուր է, չգար։ Դունին հերացայնները ընելու համար գես շամ գուզեիր, որ քիծը կա։ Բանալիները կործածենք, ամեն։ Հիսուս մեզի երկնքի տակավորության բանալիները դվերե, որպեսի մենք թշնամին տասնանք։ Գսե, ինչ որ գաբես, պիտի գաբվի։ Ինչս էլ է գաբել, քամի եւ հով։ Այսինքն, եթե դու թշնամին պիտի գաբես, իր քլուխին փոթորիկ պիտի հանես։ Քանի օքի մեջը գսկա իր չսիրած անձին դեմ, ասենք փոթորիկի մեջ գուզելլալ, գադակ չեմ ուներ, որ ժոր մի վախնակ, հիմա դադարան չեմ դանիր ցեզի։ Գիտեմ, որ մենք ասխալունինք, այսինքն։ Մեկը պամ մարավ, եւ դուն բարգացար, հոստեղդ ինչ կլա, փոթորիկ կելը։ Քանի օքի սկացեր այդ փոթորիկը, այդ փոթորիկը մինագը չելլեր, դիմացինին քլուխին բերելու համար գելը։ Եթե գարենաս։ Եվ որ մենք ասենք սատանան կգաբենք, այդ փոթորիկն է, որ միտի աշխատի եւ իր վրա միտի կա։ Իր քնխում միտի կա այդ փոթորիկը։ Ասել է գաբել հանկույցն էլ զորությամբ։ Գաբել շխտայով։ Արցագել կնշանակե քագել, գոդրել, գործանել, չնչել, խափանել, ազատել բանդեն։ Երբ դու բանալի ունիս, ամեն ինչ, որ թշնամին գոմեն եղած է արգելք, դու նանոն գոդրելու, փշրելու, չախչախելու, խափանելու իրավունքը ստացած ես։ Եվ ադիկա քեզի իրավունք է այդ բանալին, որ դու ունիս, որ նաև մեր եկեղեցու լոգոին վրա գտեսնես, նիկա իշխանություն է։ Մեր եկեղեցու լոգոին վրա, որ մենք կտեսնենք, աղավնին, խաչը աղավնին եւ բանալին, խաչը Քրիստոսի փրկագործությունն է, աղավնին Սուրբ Օքին խորհրդանիշն է, իսկ բանալին իշխանությունն է։ Դիրոչմեն մեր ստացած շնորհքը բարգեւը, որ բանալիի պես է։ Մենք հարցերուն լուծում կուտանք այլևս։ Թուն հարցերուն լուծում դվող ես Քրիստոսով։ Ամեն։ Եվ անոր համացայն պետք է գնանք։ Եվ Մատթեոս 12:28-ի մեջ կսե նաև, որ գողոպտե դերպազո պարնե, որ ավար հավաքել եւ փճացնել։ Երբ թուն բանալին ունի ստշնամին դեմ գնալու, թուն նաև պիտի գողոպտես ստշնամին, որ ասկի առաջ քու դանդ մեջ մտածեր եւ քրաված էր քեզի, թուն պիտի գողոպտես, այսինքն այդ իրավունքը բադերազմի ավարի պես պիտի հավաքես։ Չգա այդպես բան, որ թուն ձունգի կա ստշնամին արչև, փնական պայմաններով արչև, երբ քու դերդ այդ մեկը չներ, երբ քու դերդ քեզ իշխանություն դվերա անոնց թեմ տնելու համար։ Ամեն։ Հարցացնենք մեր ձեռքերը դեպի վերը, Եվ սրտան ստավարենք Հիսուսն է Տերը, Հետև արժան է նա փառքի և երկր բարկության։ Ստավարենք, ստավարենք Հիսուսն է Տերը, ստավարենք, ստավարենք Հիսուսին։ Ցնծացեք, ցնծացեք ով իր սուրբերը, ցնծացեք ու Դավիթ է նա վեր, ստավարենք, ստավարենք Հիսուսն է Տերը, ստավարենք, ստավարենք Հիսուսին։
avani ti susi senza te senza te covi sfurtera senza te capo e che ses accidente o vedere ha marzak avani amen e de varsane na parti e vierger va cu ciani e mes e che mes accidente o vedere ha marzak avani Jesus Yeah, yeah, yeah.